համար նախ թույլ տվեք ձեզ ցավակցել լեգենդար հրամանատարի եւ նրա որդու կորստի կապակցությամբ ու ձեզ ցանկանալ համբերություն եւ ամրություն։ Այստեղ ես ուզում եմ նաեւ մեր հեռուստադիտողների համար հիշեցնել, որ դեկտեմբերի 25-ին Ռուստամ Գասպարյանն արժանացավ Արմավիրի պատվավոր քաղաքացի կոչմանը։ Նաեւ Արցախի հերոս է։ Հիմա գանք հարցերին։ Լեգենդար հրամանատարի մահվանից հետո դուք ձեր հարցազրույցներում հնչեցրեցիք հարցեր, խոսեցիք Արցախյան այս պատերազմի օրերին դիրքերում ձեր տեսած իրողությունների մասին, ժամկետ ներկայացրեցիք վարչապետ Նիկոլ Փաշինյանին, պահանջելով տալ հետևյալ հարցերի պատասխանները, հա՞, ովքեր են դավաճանները, որոնց մասին խոսում են, անուններ էիք ուզում, և նաև ցանկանում եք, որպեսզի Նիկոլ Փաշինյանը հրապարակի այն պաշտոնյաների հարազատների ցանկը, որոնք այս պատերազմում զոհվել են, եթե իհարկե այդպիսիք կան։ Նիկոլ Փաշինյանը չարձագանքեց ձեր հայտարարություններին, չհրապարակվեց ոչ ցանկ, չտրվեցին դավաճանների անուններ, հետևաբար ունեք ինքներդ արդեն ձեզ համար հարցի պատասխանը, ով էր այս դեպքում դավաճանը։ Շնորհակալ եմ ցավակցելու համար, նախ երկրորդը, նորից ամեն անգամ ես խոսելից ասում եմ, որ խոնարհվում եմ բոլոր անհայտ կորածների, բոլոր զոհերի, հայրիների, մայրերի, որբացած երեխաների առաջ խոնարհվում եմ, որովհետև նրանցից մեկն էլ ես եմ, որ կորցրեցի։ Այդ ցավը երբեք չենք մոռանա։ Երկրորդը, երբ որ ես հարցադրումներ արեցի, ճիշտ արձագանք չելավ, և ես նորից խոսեցի, ասեցի, ես սա ընդունում եմ որպես, եթե չունեք պատասխան, ուրեմն դուք եք, որովհետև ճիշտ ասած անցածին չեմ ուզում վերադառնալ, բայց կասեմ մի նախադասությամբ, որ եթե հարցադրումներին պատասխան չկար, ուրեմն ես էսպես էի ձևակերպել, եթե դուք չասեք, ուրեմն դուք եք դավաճանը։ Եվ երեք օր անցավ, ես նորից խոսեցի ու ասեցի, դուք չտվեցիք իմ հարցերի պատասխանը, թեև ես հիմա էլ հարցեր ունեմ, և հիմա անգամ ես առաջարկում եմ երկրի վարչապետին ուղիղ եթերում հանդիպել, եթե նա ուզում է ճշմարտություն իմանա, ուղիղ եթերում հանդիպել նրա հետ, և ունեմ հարցեր, որ ինքը թող ժողովրդի առաջ պատասխանի, եթե ունի դրա պատասխանները։ Ես հիմա ուղիղ ասում եմ, կոչ եմ անում, որ դու, պարոն վարչապետ, ինձ հրավիրես, և մենք ուղիղ եթերում զրուցենք, որովհետև ես ունեմ նորից հարցեր, և դուք պարտավոր եք այդ հարցերին պատասխանելու։ Չեք բացի մեր եթերում ինչ հարցերի մասին ես խոսքը։ Եթե բացեմ, եթե ինքը ընդունի իմ առաջարկը, եթե բացեմ, կպատրաստվեմ այդ հարցերին։ Եթե Նիկոլ Փաշինյանը մեր եթերից իրեն արված առաջարկը չընդունի, և այնուամենայնիվ դուք չունենաք հնարավորություն հանդիպել Փաշինյանի հետ արդեն ուղիղ եթերում և նրան ուղիղ տալ ձեր հարցերը, դա ձեզ համար ինչ կնշանակի։ Կնշանակի, նորից ասում եմ, ես նախ ուզում եմ, որ հանրությունը իմանա, որ ես ոչ մեկի կողմնակիցը չեմ, ես կողմնակից եմ արդարության, ես կողմնակից եմ նրան, որ մեր հանրությունը իմանա ում ոնց, որովհետև այս դավաճանությունը մի հոգու բան չի, մի հոգու գործը ձեռի գործ չի, սա մի ցանցա, որը աշխատել է, աշխատում է Հայաստանում։ Ես կհամարեմ, որ այդ հարցերի պատասխանը երկրի առաջի դեմքը չունենալու, որ ամբողջ լծակները իրա ձեռքում է, ու ինքը չի կարում բացահայտի դավաճաններին, նշանակում է իրանք է։ Եթե ազգային անվտանգությունը իրա ձեռքում է, եթե ոստիկանությունը, դատախազությունը, ամբողջ լծակները, ու ինքը քայլ չի անում բացահայտելու դավաճանությունը, որի արդյունքում մեր կորցրեցինք հայրենիք, մենք կորցրեցինք բազմահազարանոց եղբայրներ, քույրեր, մայրեր, և չի բացահայտվում սա, սա ցեղասպանություն էր կազմակերպված, մի ամբողջ երեք սեռունդ ոչնչացվեց, սա ցեղասպանություն էր։